Սիրելի բարեկամներ, 2015 թվականի դեկտեմբերին տեղի ունեցած ժամանակադրական փոփոխություններից հետո Հայաստանում պետական կառավարման համակարգը փոխվեց։ Հայաստանը դարձավ խորհրդարանական հանրապետություն։ Թեև լեգիտիմության աստիճանով այս ժամանակադրությունը շատ չի տարբերվում նախորդից, այնուամենայնիվ այն քաղաքական իրողություն է, և մենք պետք է հաշվի նստենք այդ փաստի հետ։ Այս փոփոխության արդյունքում հանրապետության նախագահն նախագահին արդեն ընտրելու են ոչ թե քաղաքացիները, այլ ազգային ժողովի մեծամասնությունը, անձագործները։ Բայց ամենաեական փոփոխությունն այն է, որ զգալիորեն կրճատվել են նախագահի լիազորությունները, և պետության համար ամենակարևոր որոշումները կայացնելու լծակները կենտրոնացել են վարչապետի ձեռքում։ 2018 թվականից պետության առաջին դեմքը լինելու է ոչ թե նախագահը, այլ վարչապետը, ով նշանակելու է նախարարներ և կառավարելու է երկիրը։ Այս իմաստով չափազանց կարևոր է իմանալ, թե ում ենք մենք ուզում տեսնել վարչապետի պաշտոնում, ում ենք առաջարկում ժողովրդին որպես պետության ղեկավարի թեկնածու, ում հետ է այդ թեկնածուն պատրաստվում իրականացնել պետության կառավարման բարդագույն խնդիրը։ Մենք բոլորս պետք է ճանաչենք այդ մարդկանց, նրանց անցած ճանապարհը, գնահատենք նրանց ինտելեկտուալ և մասնագիտական կարողությունները, հարցեր ուղենք մեզ ուզող խնդիրների վերաբերյալ, և միայն դրանից հետո կայացնենք նրան ներկայացնող կուսակցության օգտին քվեարկելու չքվեարկելու, նրանց իշխանություն վստահելու չվստահելու որոշումը։ Այսպիսով քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչությունը, քննարկելով Հայաստանի Հանրապետությունում ստեղծված իրավիճակը և կուսակցության հետագա անելիքները, որոշեց առաջին քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ Նիկոլ Փաշինյանին առաջադրել Հայաստանի Հանրապետության վարչապետի թեկնածու։ Նիկոլ Փաշինյանին լիազորել սկսել Ստվերային կառավարության ձևավորում։ Երրորդ, Ստվերային կառավարության ձևավորման գործընթացի վերաբերյալ սկսել քննարկումներ Հայաստանի և Սփյուռքի հանրության ներկայացուցչների հետ։ Սիրելի բարեկամներ, այսպիսով քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչապետի թեկնածուն հայտնի է, և Ստվերային կառավարության ձևավորման մեկնարկը տրված է։ Առաջիկայում կսկսվեն քննարկումներ հանրության ներկայացուցիչների հետ Ստվերային կառավարության ձևավորման գործընթացը հնարավորինս ներառական և մասնակցային դարձնելու համար։ Քանի որ հիմա Հայաստանում կառավարություն չկա, գիտեք, որ Հովիկ Աբրահամյանն ու նրա կառավարությունը հրաժարական է տվել, ու կարող ենք թյուրըմբռնումներ լինել, ուզում ենք հատուկ ընդգծել, որ մենք վարչապետի մեր թեկնածուին առաջադրում ենք ոչ թե նրա համար, որ գործող իշխանության կազմում նա վարչապետ նշանակվի, մենք վարչապետի մեր թեկնածուին առաջադրում ենք և նրան լիազորում ենք ձևավորել Ստվերային կառավարություն, որ առավել կոնկրետացնենք իշխանապողությանն ուղված և Սերժ Սարգսյանին իշխանությունից հեռացնելու քաղաքական գործընթացը։ Մեր առաջարկած Ստվերային կառավարության խնդիրը պետք է լինի Սերժ Սարգսյանին իշխանությունից հեռացնելու նպաստելը և այդ գործընթացի շարժիչ դառնալը։ Հաջողություն մաղթենք մեզ բոլորիս այս գործը կյանքի կոչելու համար։